Պատերազմը պարտվեցինք հենց Վիտալի Բալասանյանների շնորհիվ, ինչ խնդիր է լուծում նրա կուսակցությունը դեմարշներով։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը Վիտալի Բալասանյանի ղեկավարած խմբակցության որոշումը զարմանալի չի համարում։ Բոլորս էլ գիտենք, Վիտալի Բալասանյանը ով է ու ինչ է անում։ Ներն անում է այն, ինչը չի էլ թաքցնում։ Որևէ արտարոց բան չեմ տեսնում։ Մեր պատվիրակությունը գնացել է ու մասնակցել այդ նիստին։ Բայց ես էլ ավելի կարևոր եմ համարում մեր արտգործնախարարի հայտարարությունները Մոսկվայում և վարչապետի հղացը շնորհավորական ուղերձը առ այն, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը սրբազան է։ Դրանից ավել ինչ պետք է լինի։ Հաշվի առեք, որ պատերազմը պարտվել ենք նույն Վիտալի Բալասանյանների շնորհիվ, ինչն է տարօրինակ, առաջին լրատվականի հետ զրուցում ասաց քաղաքագետը։ Մեր զրուցակիցը վարչապետի Արցախի չգնալը ճիշտ որոշում է համարում։ Լավ է արել։ Ինչ է, պլանավորել էին բողոքի ցույցեր անել ու չստացվեց։ Հայաստանի իշխանությունները ինքնիշխան են, որոշումը կայացնում են իրենք։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը որոշումները կայացնում է իր տեսակետով, իր հաշիվներով, առանց գողապետության ցուցումների։ Ում դուրը չի գալիս, կարող է Հայաստանից գնալ ու այդ հարցերը քննարկել այլ վայրերում։ Երևի պլանավորել էին այնտեղ խժդժություններ անցկացնել, ու հիմա չի ստացվում։ Նեղվում են, ում դուր չի գալիս, թող գնան Կուրիլյան կղզիներում ցույցեր կազմակերպեն։ Ուզում էին Շշանետում անեին, չստացվեց։ Խայտարակություն է, գեներալ գնդապետը նռնակի նման շիշը նետում է ու չի կարողանում նպատակային խփել։ Բանա զինվորական է եղել։ Լևոն Շիրինյանի խոսքերով Հայաստանի խնդիրը այժմ երկիրը շատ արագ վերակառուցելն է, բանակը վերակազմակերպել է։ Ինչու են հայ ժողովրդին շեղում վերականգնվելու հնարավորությունից, կտրում աշխատանքից, այդքան շատ էին, թող կռվեին ու հաղթեին Ադրբեջանին։ Բամբասկոտ կնոջ նման ամբողջ օրը ստեր են տարածում։ Ինչի է նման իրենց արածը, եզրափակեց մեր զրուցակիցը։ Քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի կարծիքով հայտնի է, որ Վիտալի Բալասյանյանի կուսակցությունը ակնհայտ ընդդիմադիր կեցվածքի ընդունել Արցախի իշխանությունների նկատմամբ, որոնք ընտրվել են ու աշխատում են Հայաստանում իրականացված հեղափոխությունից հետո։ Նրանք այդպիսի դեմարշներով իրենց խնդիրներն են լուծում, իսկ թե որոնք են այդ խնդիրները, նրանք բացահայտ ցույց տվեցին պատերազմից հետո, երբ պարտադրեցին Արցախի օրինական նախագահին հայտարարել, որ դուրս է գալու քաղաքականությունից ու նոր ընտրություններ են անցկացվելու։ Առաջին լրատվականի զրուցում ասաց Ռոբերտ Ղևոնդյանը։ Ըստ Ղևոնդյանի, Արցախի հայության բախտը բերեց, որ ճգնաժամային իրավիճակը որոշակյորեն հարթվեց ու ծայրահեղ քայլեր իրականացնելու կարիք չեղավ, ինչը սակայն չի բխում Բալասանյանի կուսակցության շահերից։ Ուստի հիմա նրանք անլուրջ քայլերով իրենց դիրքն են փորձում ամրապնդել, բայց ես չեմ կարծում, թե Արցախում քաղաքական գործընթացների վրա դա լուրջ ազդեցություն կունենա, եզրափակեց Ռոբերտ Ղևոնդյանը։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության ԱԺ պատվիրակությունը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ԱԺ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի գլխավորությամբ մեկնել է Արցախ, Արցախի անկախության հռչակման 30-ամյակի նվիրված համատեղ հատուկ նիստին մասնակցելու և սեպտեմբերի 2-ին Արցախի Հանրապետության հռչակման օրվա կապակցությամբ։ Արցախի ազգային ժողովում համատեղ նիստը տեղի ունեցել 3 առավոտյան։ Նշենք, որ Հայաստանի Հանրապետության պատվիրակության կազմում են պատգամավորներ բոլոր 3 խմբակցությունից։ Ուշագրավ է, որ Արցախի ԱԽ քարտուղար Վիտալի Բալասանյանի սատարած արդարություն խմբակցությունը հայտարարությամբ հրաժարվել է մասնակցել համատեղ հատուկ նիստին։ Առաջին անգամ է, որ պատգամավորներին հրավիրում են նիստի առանց խոսքի իրավունքի։ Արցախի արդարություն խմբակցությունը անընդունելի է համարում մասնակցել խորհրդանական նման նիստի, որը համաձայն ԱԺ կանոնակարգ օրենքի չի կարող համարվել հատուկ նիստ, որտեղ չես կարողանալու քո դիրքորոշում արտահայտել, ուստի Արցախի արդարություն խմբակցությունը չի մասնակցելու այս նիստին, ասված է նրանց տարածած հայտարարության մեջ։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Քոչարյան աշխատանքից ազատել է տան աշխատողներին, վախենում է, մեդիանյուզը գրում է։ Հայաստանում եւ ոչ ոքի համար նորություն չէ, որ իր պաշտոնավարման ժամանակ Ռոբերտ Քոչարյանը խաղացել է հազարավոր մարդկանց ճակատագրերի հետ։ Քոչարյանի անվան հետ կապվում է նորանկախ Հայաստանի պատմության մեջ ամենաաղմկահարույց եւ սարսափելի սպանություններն ու ահաբեկչությունները, ինչպիսիք են հոկտեմբերի 27-ն ու մարտի 1-ը։ Իսկ պետության հաշվին Ռոբերտ Քոչարյանի դիզած միլիոնների, եթե ոչ միլիարդների մասին լեգենդներ են շրջանառվում, թե ինչպես Արցախից ծակ վերնաշապիկով Հայաստան ժամանած Քոչարյանը ընդհանրապես
է մի քանի տարվա ընթացքում դարձավ միլիարդատեր։ Հայաստանում հասարակության գերակշռ մասը ուզում է տեսնել Քոչարյանին ճաղերի հետևում, իսկ ոմանք անգամ պատրաստ են հաշվեհարդար լինել Քոչարյանի հետ։ Եվ հենց սրա վախն է, որ ներսից կրծում է Քոչարյանին ու նրա ընտանիքին։ Ի դեպ, մեդիանյուզին վստահելի աղբյուրներից հայտնի է դարձել, որ Քոչարյանի ընտանիքը վերջերս սկսել է մտահոգվել իրենց անվտանգության մասին։ Քոչարյաններ աշխատանքից ազատել են իրենց առանձնատան գրեթե բոլոր աշխատողներին, ովքեր կապ ունեն խոհանոցի և լվացքատան հետ, թերևս վախ կա, որ կլինի թունավորման փորձ։ Նկատենք, որ ընտրությունների ժամանակ էլ Քոչարյանն ու իր որդին միլիոնավոր դոլարների վնաս ընտվել իրենց իսկ աջակիցներին, չեն վճարել նրանց ծառայությունների դիմաց։ Առաջիկայում նոր մանրամասներ կհայտնենք, թե ում են գցել Քոչարյանները։ Ռուսաստանը Կովկասում իր իսկ փորած փոսի մեջ։ Ինչու է Փաշինյանին պետք Էրդողանը։ Օրեր է իր հերթական հոդվածի վերնագրով հարցեր տալիս ռուսաստանցի հայտնի փորձագետ Ստանիսլավ Տարասովը, որն այդ հրապարակումը վարտայտում էր հարաբերության կարգավորման պատրաստակամության առնչությամբ հայ-թուրքական հայտարարությունների փոխանակման հանդեպ մտահոգությունը։ Մտահոգությունը իհարկե Ռուսաստանի համար էր, ոչ թե անձնապես Տարասովի։ Թե ինչու այդ ամենը մտահոգիչ Ռուսաստանի համար, պարզ է թերևս առանց հեղինակավոր փորձագետի էլ։ Կովկասում Ռուսաստանի այսպես ասած վերջին հանգրվանը մնացել է Հայաստանը։ Հայաստանում Ռուսաստանի դիրքը ամուր է այնքան, քանի դեռ ամուր է թուրքական սպառնալիքը։ Չկա այդ սպառնալիքը, սկսվում է ՌԴ-ի վերջի սկիզբը, կամ գուցե նույնիսկ հենց վերջը, թե Հայաստանում, թե Կովկասում, որովհետև այդ թվում նաև ռուսական փորձագիտական միտքը էլիտաների հետ ձեր-ձերքի տված ռուսական քաղաքականությունը կառուցել է ոչ թե մրցունակության, այլ բացառապես կացնային պաշտոնակության տրամաբանության վրա։ Այդ համատեքստում Թուրքիան ՌԴ-ի համար պատժի փափուկ ուժ է Հայաստանի և հայության հանդեպ, ներառյալ իհարկե Արցախը, և որպեսզի Թուրքիան կատարի այդ դերը, Ռուսաստանը պատրաստ է նաև ժամանակ առ ժամանակ Անկարային տալ ռեգիոնալ բոնուսներ, այդ թվում նաև հենց նույն հայերի հաշվին։ Հարաբերություն կարգավորելու վերաբերյալ Հայաստանի և Թուրքիայի առաջին դեմքերի հայտարարությունները, որոնք ըստ էության նույնիսկ նախնական խմորում էլ դժվար է անվանել, գոնե առերևույթ Ռուսաստանին հիմք են տալիս մտածելու, որ Անկարան կարող է և հանկարծ կանգ առնել ու շրջվել, համարելով, որ Ռուսաստանից ստացել է ստանալիքը, Ռուսաստանի հետ պայմանավորվածությամբ զբաղեցրել է Արցախի կեսն ու Կովկասի կեսից ավելին, իսկ մնացյալ կեսից Ռուսաստանին կարող է դուրս մղել հայերի հետ պայմանավորվածության արդյունքում։ Համենայն դեպս Տարասովը փոխանակ հարցնելու, թե Փաշինյանը ինչի համար է պետք Էրդողանը, գուցե հարցնի, թե Էրդողանին ինչի համար է անդրաժեշտ Փաշինյանը, կամ Հայաստանի հանդեպ նկատելի ռևերանսը, բայց այդ հարց տալը թերևս կլինի այնքան հաճելի, որովհետև ռուսական քաղաքականության տրամաբանությունը կառուցվել է նաև հենց այն նպատակադրումով, որ Թուրքիայի ռեգիոնում երբեք անդրաժեշտ չլինի Հայաստանը, կամ ավելի շուտ Հայաստանը երբեք անդրաժեշտ չլինի այլ կարգավիճակով, քան զոհի։ Հիմա հանկարծ Էրդողանը խոսում է այն մասին, որ Հայաստանը կարող է անհրաժեշտ լինել ոչ որպես զոհ։ Իհարկե, խաբել Էրդողանի հայտարարություններով Հայաստանը իրավունք չունի։ Հայաստանը չպետք է հայտնվի Էրդողանի խաբկանքի ծուղակում։ Խնդիրն այն է, սակայն, որ Ռուսաստանի համար բավականին բարդ է հասկանալ, Էրդողանը բլեֆ է անում իրենց հետ հերթական սակարկության համար, թե Էրդողանը իսկապես կարող է բավարարվել Կովկասում ռազմական ճանապարհով ձեռքբերածով և անցում կատարել արդեն խաղաղ մրցակցությամբ դիրքերը ամրապնդելու տրամաբանության։ Ռուսական քաղաքականության համար դա թերևս բարդ դիլեմա է, հատկապես դրա մշակների, դրա գաղափարախոսների, որոնք հրճվում են կարճաժամկետ հաջողությունից, սակայն զգում են, թե ինչպես են իրականում Կովկասում փորել ռուսական սուբյեկտության խորը փոսը, ինչի համար պատասխան տալու ժամանակը կարող է մոտենալ ավելի արագ, քան թվում էր։ Այդ պատճառով է գուցե, որ պետք է համենայն դեպս ջան գործադրել պատասխանատվությունը դարձյալ Հայաստանի վրա թողնելու համար։ Նյութի աղբյուր առաջին AM.